Աշխարհում յուրաքանչյուր 20-րդ կին բախվում է հիրսուտիզմի խնդրին, որը գտնվում է կոսմետոլոգիայի, էնդոկրինոլոգիայի և գինեկոլոգիայի միջնագծում։ Անցանկալի մազածածկույտը կարող է վկայել ոչ միայն առողջական լուրջ խնդիրների մասին, և նույնիսկ անպտկություն առաջացնել, այլև դառնալ ծանր հոգեկան ապրումների պատճառ։ Կանանց ոչ բնորոշ առատ մազածածկույտը մարմնի և առավել ևս դեմքի վրա կարող է լինել էնդոկրին համակարգի լուրջ ախտաբանության նշան։ Առաջանում է ստրեսներից, արական սեռական հորմոնների ավելցուկից, հիմնականում տեստոստերոնից, ունի նաև ժառանգական նախատրամադրվածություն։ Մազակալման պատճառների, հետևանքների, բուժման մեթոդների մասին բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում զրուցել ենք ԱՍԿ բժշկական կենտրոնի բժիշկ էնդոկրինոլոգ Նարինե Բեգլարյանի հետ, ով նախարարը դարձավ պաթոլոգիային բնորոշ առանձնահատկություններին։ Իրականում մազակալման բերող պատճառները բավականին շատ են, մեկ պատճառ չի, և դրա համար հենց մազակալման երևույթները ի հայտ են գալիս, պետք է դիմել մասնագետի։ Նախ նշեմ, որ պետք է տարբերենք մազակալում, այսինքն հիրսուտիզմ հասկացողությունը հիպերտրիխոզից։ Ուրեմն հիրսուտիզմը, այսինքն մազակալումը մեր կլասիկ դիտարկմամբ, այն է, երբ որ ունենում ենք ավելորդ, կանանց մոտ ավելորդ մազեր անդրոգեն կախյալ զոնաներում։ Անդրոգեն կախյալ զոնաներ են համարվում բեղիկների շրջանը, կզակի շրջանը, բակենբարդների շրջանը, որով այն առաջային պատը կրծքագեղձերի շուրջ, և ցալքից վերեց մնկած շրջան։ Եթե այս հատվածներում ունենում ենք ավելորդ մազակալում, մենք գնահատում ենք հիրսուտիզմ, որի պատճառը օրգանիզմում ավելցուկ արական հորմոնների արտադրությունն է։ Եվ ունենք հիպերտրիխոզ, օրինակ աղվամազերի շրջանում, մազերի մքացում, ասենք թևերի, ոտքերի, դա մազակալում չէ, դա հիպերտրիխոզ է, և դա կարող է լինել ոչ հորմոնային պատճառներով, ասենք ուռուցքների հետևանքով, անտիբիոտիկների ընդունման, ալբորբոքային պրոցեսների, այս ժամանակ սա էնդոկրին պաթոլոգիա չի համարվում։ Առաջին հերթին պետք է մենք դա դիտարկենք և հետո սկսենք պատճառագիտությունը։ Ուրեմն պատճառներից նշեմ ամենահաճախ սկզբից ավելի հազվադեպ հանդիպող պատճառները, որոնք կոպիտ մազակալման են բերում, դրանք կլինեն մակերի կամի ուռուցքները, ձվարանների ուռուցքները հիմնականում, հիպոֆիզի մի շարք հիվանդություններ, մասնավորապես կորտիզոլի գերարտադրությունը, որ Կուշինգի սինդրոմ, ակրոմեգալիա, մակերի կամի ուռուցք Կուշինգի սինդրոմ, ու դրանք ուռուցքային պաթոլոգիաներն են, դրան ժամանակ ավելի արտահայտված է, և բացի մազակալումից նաև այլ երևույթներ կան, ու սրանք հազվադեպ են հանդիպում։ Սակայն մեր պրակտիկայում, բժշկի պրակտիկայում առավել հաճախ հանդիպող պատճառները մազակալման, դա առաջինը պոլիկիստոս ձվարանների համախտանիշի մասին պետք է խոսեմ։ Իրականում այս վերջերս ըստ Ռոտերդամյան վերջին կլասիֆիկացիայի պոլիկիստոս ձվարանների համախտանիշը դրվում է, եթե ունենք 3 ախտանիշներից 2-ի առկայությունը։ Մեկը դա ձվարաններում սոնոգրաֆիկ պոլիկիստոզն է, որը կարող է նաև իրականում բացակայել զարմանալիորեն։ Մյուսը հիրսուտիզմն է, այս կոպիտ մազակալումը, և երրորդը անովուլյատոր դաշտանային ցիկլ է։ Այս 3-ից 2-ի առկայության դեպքում դրվում է դիագնոզը։ Իրականում ամենահաճախ հանդիպող պատճառը սա է։ Մյուս պատճառը, որ շատ հաճախ է հանդիպում մեր պաթոլոգիայում, դա պրոլակտինի գերարտադրությունն է հիպոֆիզում, ոչ ուռուցքային։ Ընդ որում պրոլակտինի գերարտադրության պատճառները կարող են լինել տարբեր։ Դրանք ստրեսային կարող են լինել, անտիդեպրեսանտների ընդունում կարող են լինել, և հաճախ նաև նույնպես մնում են չճշտված հիպերպրոլակտինեմիաները։ Ստրեսի հետևանքով ակտիվանում են նաև մակերի կամների այն շերտը, մակերի կամների այն շերտն է ակտիվանում, որը բերում է արական հորմոնի արտադրության, մասնավորապես DGIS-ի, հա, դա էլ հյուսվածքներում դառնում է տեստոստերոնի։ Հետևաբար հաջորդ հաճախ հանդիպող պատճառը դրանք ստրեսներն են։ Ընդ որում ստրեսի հետևանքով առաջացող մազակալումը շատ հետաքրքիր ընթաց կարող է ստանալ։ Մենք հորմոնալ շեղում կարող ենք չունենալ անալիզներում։ Սկզբում ստրեսի ընթացքում ավելանում է հորմոնների արտադրությունը, մազակալումը դիտվում է, հետո ստրեսը անցնում է, հորմոնալ մակարդակը կարծես կարգավորվում է, բայց հետևանքը արդեն մնում է։ Թերևս սրանք են ամենահաճախ հանդիպող պատճառները։ Իհարկե վահանաձև գեղձի դիսֆունկցիան նույնպես կարող է բերել մազակալման, ճարպակալումը, որովհետև հաստատված մեխանիզմներով, երբ որ ինսուլինը ավել է օրգանիզմում, իսկ ճարպակալման ժամանակ հաճախ ավել է, և ձվարաններում է բերում անդրոգենների ավելացման և լյարդում սեռական կապող գլոբուլինի նվազման, որ հետևանքով նույնպես տեստոստերոնը ավելանում է։
Եվ մի պատճառ էլ, որ չգիտենք պատճառը, դրա անունը ասում ենք իդիոպաթիկ, պատճառը չգիտենք։ Եվ նաև սա էլ ասեմ, եւ ձեր հարցը լսեմ, որ նաև մազակալումը կարող է լինել ուղղակի դրսևորում ժառանգական ինչ-ինչ մեխանիզմների, այո, պերիֆերիայում ավել հորմոն, պերիֆերիայում, երբ որ տեստոստերոնը դառնում է ակտիվ տեստոստերոն, այսինքն ունի մազական ժառանգական նախադրամատրվածություն տվյալ պաթոլոգիա։ Ժառանգական նախադրամատրվածություն, երբ որ իրականում հորմոնալ ֆոնը հանգիստ է, բայց այսպիսի մենք ферմենտ ունենք 5 ալֆա ռեդուկտազա, երբ որ հյուսվածքային մակարդակով, մաշկի մակարդակով այն ակտիվ է եւ սովորական տեստոստերոնը ակտիվ տեստոստերոնի շատ է վերածում եւ ունենում ենք այսպես մազակալման դրսևորում։ Իսկ իսկ հիմնականում որ տարիքում է դրսևորվում ինքը պաթոլոգիան եւ որոնք են այսպես ասած առաջին ախտանշանները, որոնք կարող են ահազանգ լինել ձեր դեպքում պացիենտի, իսկ տվյալ դեպքում քաղաքացու համար, որ ունենք կարող ենք ունենալ գործ մազակալման հետ եւ հնարավորինս շուտ կանխարգելել մազակալման տարածվածությունը։ Նախ այստեղ պետք է հաշվի առնենք, մազակալումը սկսեց կանգնեց, թե այն ունի շարունակական ընթացք։ Այսինքն, երբ որ սկսեց որոշակի հատվածներում կանգնեց, ամենայն հավանականությամբ հորմոնալ պրոցեսը ակտիվ չէ, բայց ունենք մազակալում, երբ որ սկսում է եւ շատանում է, գնալով զոնաները ավելի են ընդգրկվում, հա։ Տարիքը ձեր հարցին հստակ պատասխանեմ, հիմնականում այն պոլիկիստոզ ձվարյաններ կամ գիպերպրոլակտինեմիան, հայտ էտիոլոգիայի կամ այսպես ստրեսային, դրանք ավելի շատ կամ ասենք ժառանգական նախադրամատվածություն, սրանք ավելի հաճախ հանդիպող մազակալման դեպքերն են։ Սրանք իհարկե հիմնականում դաշտանը մենարխեից հետո, դաշտանը սկսելուց հետո, ընդ որում պոլիկիստոզ ձվարանները մի փոքր ավելի ուշ, գրեթե 4-5 տարի հետո նոր սկսում է դրսևորվել, եւ ցիկլի ընդ որում պոլիկիստոզ ձվարանները աղջիկների մոտ սկզբում նորմալ կանոնավոր ցիկլ է լինում, հետո 4 տարի հետո նոր սկսում է եւ ցիկլը խանգարվել եւ մազակալումը իհայտ գալ։ Եթե խոսքը գնում է ստրեսային հիպերանդրոգենիայի մասին, ասենք երեխան սկսում է ամեն ինչ նորմալ է, հետո ընդունվում է ինստիտուտ քննաշրջանում ստրես է տանում կամ ինչ որ աստած տնտանից տեղից հեռու հարազատի կորուստ եւ այլն, ասենք այդ ստրեսից, այսինքն մոտավորապես սիրահարվածություն, այո, մոտավորապես լինում է, որ անմիջապես մենարխեն սկսելուց հետո, միջև 20 տարեկան, 25 տարեկան ստրեսայինը կարող է ավելի ուշ լինել։ Իսկ երբ որ ունենք արդեն լուրջ անդրոգեն արտադրող ուռուցքներ, դրանք ցանկացած տարիքում, մեծ տարիքում էլ կարող են լինել, ընդ որում եթե արդեն մեծ տարիքում են, դրանք ահազանգող դեր են։ Այ ինչու պետք է մարդ ամբողջ կյանքում չունենար մազակալում եւ ահա 40 տարեկանում կամ 35-ում սկսեց։ Այդ ժամանակ մենք ավելի հավանաբար ինչ որ ուռուցքային գոյացություն կփնտրենք։ Հասկացա։ Բժշկուհի, տարածվածությունը ի՞նչ է ցույց տալիս, ի՞նչ է խոսում ձեր պրակտիկան Հայաստանի Հանրապետությունում մազակալման այդ տարածվածությունը։ Իրականում մենք որպես կովկասյան ռասայի ներկայացուցիչ մեր մոտ թերևս ավելի տարածված է, քան կարծում եմ ավելի սպիտակ ռասայի մոտ, հա, այսպես ասեմ, մի քիչ ժառանգական այդ իմ նշած 5 ալֆա ռեդուկտազայի ֆակտորը տարածված է, պլյուս մեր մաշկի գույնը թերևս նույնպես դեր է խաղում, տարածվածություն կա, բայց այստեղ աստիճանների մասին պետք է խոսել, տոկոսային չեմ կարող ասել, ստատիստիկ չի արվել հետազոտություն։ Իսկ հիմնականում ձեր հիվանդների, հա, հաշվի առնելով ձեր պրակտիկան, տարիքային ի՞նչ միջինը եւ ամենակարևորը 25-30 տարեկան, ավելի երիտասարդներն են դիմում, որովհետեւ կարող է լինել նաեւ մենարխեից հետո մի քանի տարի այսպիսի խնդիրներ, հետո արդեն կարող են կարգավորվել։ Բժշկուհի, սովորաբար մազակալումից այսպես ասած ազատվելու համար շատ հաճախ երիտասարդ սերնդի ներկայացուցիչները դիմում են էսթետիկ միջամտությունների, մտածելով, որ խնդիրը էսթետիկ դաշտում արդեն կլուծվի, սակայն ձեր նշած պատճառները ըստ էության էսթետիկ միջամտության արդյունքում կարող են չբացահայտվել եւ հետագա ում բացահայտվելով էլ ավելի խորքային խնդիրների հայտնել էր։ Ըստ այդմ հարցս հետեւյալն է՝ բժշկուհի, մազակալման այն պատճառներ, այն այսպես ասած ահազանգերը, որոնք որ դուք նշեցիք, ահազանգերի դեպքում պետք է դիմել գինեկոլոգի թե էնդոկրինոլոգի, ով է այսպես ասած առաջնային օղակը այս դեպքում։ Նախ սկզբի հարցին ձեր պատասխանենք, երբ որ կա այսպես թեթևակի մազակալում մի քանի մազիկներ, այս ինչու՞ չէ, կարելի է ի սկզբանե դիմել այս
սինթետիկ միջոցների, եթե դրանով ավարտվում է հարցը լուծումը, կարելի նաև չհետազոտել, դա կարող է զուտ ժառանգական, իմ ասած այդ մի փոքր ֆերմենտային ակտիվության հետևանք լինել։ Եվ հաճախ կոսմետոլոգները շատ զգոն են, եթե նրանք զգում են, որ մի քանի միջամտությունից հետո հարցը չի լուծվում, անպայման իրենք ուղղորդում են էնդոկրինոլոգի։ Իսկ ինչ վերաբերում է, թե ով պետք է, դա խոսում եմ պրոֆեսիոնալ, այո, այո, նույնիսկ մոտ շատ ուղղորդում են, իհարկե։ Իսկ երբ որ մենք խոսում ենք այն մասին, թե ով պետք է զբաղվի դրանով, իհարկե առաջինը պետք է էնդոկրինոլոգը զբաղվի, այսինքն էնդոկրինոլոգը հասկանա պատճառը, եթե դա էնդոկրին պատճառներ են, բուժինա, եթե դա օրինակ պոլիկիստոզ ձվարանների համախտանիշ է, այստեղ զուգակցված բուժում ենք մենք, որովհետև պոլիկիստոզ ձվարանները հաճախ ուղեկցվում են նաև ճարպակալումով և ինսուլինի ավելցուկով արյան մեջ, ու երբ որ մենք նույն պոլիկիստոզի ժամանակ հիպերինսուլինեմիայի ֆոնը հանում ենք, պոլիկիստոզի ցիկլը ավելի կանոնավոր է դառնում, կարող ենք ունենալ օվուլյատոր ցիկլեր, այսինքն զուտ այս գործոնը շտկելով արդեն արդյունքներ լինում են, բայց իհարկե հաճախ գումարվում է նաև գինեկոլոգի օգնությունը, որտեղ պոլիկիստոզ ձվարանները համարվում է ձվարաններում պրոգեստերոնի արտադրության գենետիկ ինչ-որտեղ դիֆիցիտ, ու այստեղ պետք է անընդհատ կոնտրացեպտիվ պրեպարատները նշանակ նաև գինեկոլոգի կողմից, այսինքն պետք է զուգահեռ, առանց էնդոկրինոլոգի չի կարելի սկսել և շարունակել, բայց գինեկոլոգը միշտ մեզ գալիս է օգնության, եթե պոլիկիստոզ ձվարանների մասին է իհարկե խոսքը, իսկ եթե ավելի վեր ընկած մակերի կամ այն խնդիրների մասին է, կամ այնտեղ հիպոֆիզի, այստեղ միգուցե եթե ուռուցքային խնդիրը, բնականաբար վիրաբույրի օգնությանը կդիմենք, ասենք մակերի կամ այն ուռուցքի դեպքում կամ հիպոֆիզի ուռուցքի դեպքում։ Բժշկուհի խոսենք նաև բուժման մեթոդների մասին և տևողության, թեև յուրաքանչյուր օրգանիզմ ըստ երևույթին յուրով է բուժումը։ Իրականում մեր էնդոկրին խնդիրները շատ խնդիրներ, քրոնիկ, երկարատև են, այդ թվում և մազակալումը։ Նու եթե դա ես նշեցի այդ հազվադեպ հանդիպող ուռուցքային խնդիրներն են, ուռուցքը հեռացվում է, հարցը լուծվում է, այո։ Բայց եթե դա, օրինակ, եթե դա ինսուլինի ավելցուկի հետևանք է, հիվանդին հորդորում ենք նիհարել, օգտագործել որևէ պրեպարատներ, մասնավորապես մետֆորմին ու դիետայով, ֆիզիկական ակտիվությամբ, և եթե հիվանդը այլևս չի հավաքում քաշ, հարցը համարում ենք լուծված, եթե վեց հիվանդի զգոնությունը։ Եթե դա վահանաձև գեղձի դիսֆունկցիայի մասին է խոսքը և պետք է ասենք էլ-տիրոքսին հորմոնալ պրեպարատը օգտագործի հիվանդը, նշանակում ենք և պարբերաբար հսկում ենք ուղղակի ճիշտ չափաբաժինը, էլի հարցը լուծված, պրոլակտինի ավելցուկի դեպքում ասենք պրոլակտինը բուժում ենք ու պարբերաբար հսկում ենք, այո, ի պոլիկիստոզ ձվարանները երկարատև խնդիր է, որտեղ դա ոնց որ մարդու մշտական ուղեկիցն է, իր ձվարանային աշխատանքի ձևն է, այսպես ասած, ժառանգական, այո, բնականաբար պարտադիր ժառանգական կոմպոնենտ ունի, եւ ասեմ այն, որ ասում եմ, ուրախացնեմ, լավ լուր ասեմ, երբ որ պացիենտը հղիանում է եւ բալիկ է ունենում, դրանից հետո շատ մեծ քանակով պրոգեստերոնի արտադրություն է գնում օրգանիզմ, եւ գրեթե 3-ից 4 տարի հիվանդը պոլիկիստոզ չի ունենում, այսինքն իրականում կա խնդիրը, բայց 3-ից 4 տարի թե ցիկլն է կարգավորվում, թե մազակալման, այո, այսինքն մեր նախնիները, երբ որ ամուսնանում են եւ վրա-վրայի բալիկներ էին ունենում, ու այս պաթոլոգիան չէր զգացում, երևի լսել եք, որ ժողովրդի մեջ ասում են, ամուսնացի մազակալումը կանցնի, ցիկլը կկարգավորվի, կչաղանաս, ես շատ լսել եմ, այո, ու կոնկրետ պոլիկիստոզի դեպքում սա իրավացի է, ու եթե իհարկե գոնա քիչ են հղիությունները, 1-2, բայց բարբերաբար գինեկոլոգի հսկողությունը, այսինքն քրոնիկ այս հսկողությունը պետք է, ու ստրեսի դեպքում ստրեսի ֆոնը հանել կամ ուժեղացնել մակերի կամները, որոշակի պրեպարատներ նշանակել, եւ բոլոր մեր նույն գայդլայններում բժշկական վերջում մենք մեր վերջին օգնությունը կոսմետոլոգիան է, բնականաբար առանց դրա մենք չենք կարող, այսինքն դու շտկում ես քո հորմոնալ խնդիրը, բայց ցավոք սրտի մազաթափության էֆեկտ միշտ չի, որ մենք դիտում ենք, դու կարող ես հորմոնալ ֆոնը ամբողջությամբ կարգավորել, բայց հին եկած մազը կարող է մազահեռացման կարիք ունենալ, և բնականաբար օգնում է նաև կոսմետոլոգիական ծառայությունները, բայց դա վերջին էտապում։ Երբ որ լինում է, որ շտուգում ենք, ամեն բան նորմալ է լինում, և դուք չես կարողանում պացիենտին դիագնոզ դնել, որտեղ իսկապես ամեն բան նորմալ է նրա մոտ, եթե եղել է իմ նշած ասենք ստրեսային պաթոլոգիան մինչ այդ,
ստրեսը անցել է, բայց մազերը մնացել է, այդ դեպքում նույնպես հորդորում ենք կոսմետոլոգիայի միջամտության կարիք։ Եվ ամփոփելով մեր զրույցը մեր ավանդական հարցը, ինչու դիմել Աստղիկ բժշկական կենտրոն լավագույն արդյունքը գրանցելու համար, այս դեպքում մազակալումից ազատվելու համար։ Իրականում ես այսքան հեշտ պատմեցի սրա մասին, կարծես թե հեքիաթ էր, բայց իրականում այս հեքիաթին հասնելու համար տարիների աշխատանք է պետք, երևի 10-20 հաստափոր գրքեր եւ բավականին կոնֆերենցիաներ եւ գայդլայններ եւ տրամաբանություն եւ այլ եւ այլ, այսինքն ուղղակի իհարկե ես ոչ մեկին չեմ վատաբան, իհարկե մենք ունենք այլ էնդոկրինոլոգներ, որոնք գրագետ են, խելացին, ուղղակի մեր էնդոկրինոլոգները այս առումով աշխատում են, իրենց վրա խորացել են այս ուղղությամբ, ոչ բոլոր էնդոկրինոլոգներն իրականում զբաղվում մազակալումով, որովհետեւ գրականությունը սուղ է, պետք է դու ինքդ մտնես, փնտրես այստեղ, այնտեղ, հասկանաս, դնես, գումարես, հանես, ես ինքս այդպես եմ արել, շատ երկար տարիներ, որ ես կարողանամ այսօր այսքան հեշտ ու թեթև ձեզ ներկայացնեմ պրոբլեմը, որը իրականում բավականին բարդ պրոբլեմ է։ Ես ինքս ինձ համար ստեղծել եմ ալգորիթմներ, պատճառ հետևանքներ, ու իմ համար ես հեշտացրել եմ իմ գործը, բայց այդ հեշտ գործը շատ երկարատև ու խորը աշխատանքի արդյունք է։ Եվ ուրեմն իհարկե այս առումով մենք Աստղիկ բժշկական կենտրոնի լավն այն է, որ մենք նստում ենք բոլորս մի սենյակում եւ մենք միշտ իրար հետ կիսում ենք մեր գիտելիքները, քննարկում ենք բարդ դեպքերը, թիմային աշխատանք է լինում, մենք ունենք նաև ռեպրոդուկտոլոգիայի բաժին, էնդոկրին գինեկոլոգներ, երբ որ տեսնում ենք արդեն գինեկոլոգիայի խնդիրն է, իրենց ենք դինում, հետևաբար գործը դառնում է թիմային, ալգորիթմային, հետևողական, եւ արդյունքը կարծում եմ պիտի որ դժգոհ չլինեն հիվանդները։ Շնորհակալ եմ Բժկուհի, շնորհակալ եմ հետաքրքիր եւ դրական զրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։Բարի գալուստ Հայաստան։ Սա ճամփորդություն է դեպի նոր, գեղեցիկ ու ինքնավստահ ես։ Աստղիկ բժշկական կենտրոնն առաջարկում է կատալելագործել արտաքին տեսքը ռինոպլաստիկայի միջոցով ու համատեղել դա Հայաստանի գեղատեսիլ վայրերում հանգստի հետ։ Մեր նվիրված թիմը պլաստիկ գիրաբույժ Արթինե Զեյնալյանի գլխավորությամբ կազատի ձեր վարդույթներից կստանա ձեր երազած տեսքը, իսկ ձեզ կմնա միայն 14 օր վայելել հայկական հյուրընկալությունը։ Բացահայտեք գեղեցկության, մշակույթի և խնամքի գերազանց համադրումը Աստղիկ բժշկական կենտրոնի հետ։ Աստղիկ բժշկական կենտրոն, առողջության պահպանման ձեր բանաձևը։